կառավարության ծրագրի կատարողական ներկայացնելու ժամանակ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ չի երաշխավորում անվտանգություն ունի ստան այն դեպքում, եթե տարածքներ հանձնի Ադրբեջան։ Եթե որևէ երաշխիք չկա այդ դեպքում, ինչ է գնում դիտումների։ Ինչպես պարսի։ Ինչ է տալու դա։ Ինք այսօր Ադրբեջանի հետ հարց չի լուծում, Հայաստանի պաշտպանության հարց չի լուծում, խաղաղության պայմանագրի հարց չի լուծում։ 100 անգամ ասե, հասկացեք, ինք այսօր լուծում է ռուսներին Հայաստանից տշելու հարց, դա արևմտքի պատվերն է։ Խինքը պատրաստում է խաղաղության, խիտը թեմա կա, խաղաղության թեմա անտարբեր չկա։ Ադրբեջանը ինչքան ուզում է, ինքը կվերցնի։ Հեսա ինչի՞ց է նոյեմբերյանում սկսել, որ դուրս է գալի գազամուղը երկաթգծի վրա, որ փագի։ Ոնց խեղդեցին Ղարաբաղը, փակվեց գազամուղը երկաթգծը, Թուրքիան էստեղից ասում ատոմակայանը փակի, որպեսզի լույս չունենանք, ներս ու դուրս չանենք, որ պատերազմի դեպքում 15 օրվա մեջ մեզ խեղդեն։ Հայաստանի մասին, այսօր ոչ կերպարի հարց չկա, կա Երևանի հարց։ Շարունակ դրեցա, եթե անդրադառնալ ունենք մյուս մտքին Արցախի հետ կապված, խոսում են այն մասին, որ Արցախը դարձավ Հայաստան իշխանություն վերցնելու։ Ինչի է պարբերաբար քննարկվում։ Ինքը վախում է, ռիսկա տեսնում է։ Ինքը այսօր աշխատում է Թուրքիայի եւ Ադրբեջանի օգտին։ Այսօր հայտարարել չէ, մինչեւ վերջերուսը հանելու եմ Հայաստանից։ Այս երկիրը գոյություն ունի իրանց միջամտության շնորհիվ, որ 200 տարի առաջ է գրա։ Իրը կազմած երկիրը, եկուս որ գազամուղը պայթեցին, 42 անգամ գազամուղը պայթեցին, 42 անգամ սարկել եմ, ամեն անգամ մի քիչ արևմուտ տանելով։ Հիմա այս որ ներքին ոսկեպարը տալիս է, որտես բնակավայր չի ելել։ Ոսկեպար գյուղը դեմ Ադրբեջանը գալիս է գյուղի հետևնելա տալիս, իրանք դուրս են գալիս լորվա մարզ, դուրս են գալիս այն կետը, որտեղ գազամուղն անցնում է երկաթգիծը դեպի Վրաստան, որպեսզի վախնասի ինչ երկաթգիծը, էդ եք ուզում հենա միլիով թողան գնան, գազ եք ուզում Ադրբեջանից առնենք։ Երկի չկա։ Այդ դեպքում է թիթեղյա Հայաստանի մակետը ինչով է, ինչի հիման վրա է կազմվել եւ ինչով է որոշել, որ հանձնելու է այդ տարածքը։ Ինչի՞ որոշել, իրան ասել են պիտի հանձնես, ընկեր։ Իրան արմունքն ասել է պիտի հանձնես, որտեվ այդ Ադրբեջանն ուզում այդ բոլորը։ Ինքը չի էլ կարում արմունքին ասել այդ բոլորը հանձնելուց հետո, ես ոչ Հայաստանից դուրս եմ կարում գամ, ոչ էլ ներս եմ կարում գամ։ Չեք հասկանում ես կան բանը։ Բայց դուք ասում եք, այս ազգը 3000 տարի է, իմաստուն է, խոր իմաստ է, ի՞նչ խոր իմաստ։ Բայց հասարակ ասեք, բաները չեք հասկանում, որ դրա հետ լրիվ ուրիշ բան է թաքնված։ Բայց դուք թուրքի տակ մի հատ բան գեղցի գա ձեզի խվրաստի, խափի։ Իսկ պատմական Հայաստանը սպառ։ Այն մարդ թողեք, հենա պատմական Հայաստանը թողեք, պատմական ինքը ներկա Հայաստանն է կտրտում, բաստուրմիպես կտրտում տալիս է։ Նիկոլ Փաշինյանը զգում խոսում էր 29800 քառակուսի կիլոմետրի մասին, այսօր խոսեց 29743 կիլոմետրի մասին։ Պարոն Բաքրացյան, սրան կանդրադառնակ ի՞նչ հատված է։ Մենք այսօր ունենք 28000 քառակուսի կիլոմետր, ի՞նչ 29700։ Ընդհանրապես մեր տարածքն է 31900 քառակուսի կիլոմետր։ 31900-ից ինքը արդեն 2000 քառակուսի կիլոմետր տվել է։ Պլյուս դրան մի հատ էլ 1000 տվել, 3000 քառակուսի կիլոմետր։ Այդ առաջի 2000-ը մենք դեռ չենք ստացել, մենք պիտի 2000 քառակուսի կիլոմետր տվել ա։ Պլյուս դրան մտել է 1000 տվել, 3000 քառակուսի կիլոմետր։ Այդ առաջի 2000-ը մենք դեռ չենք ստացել, մենք պիտի գնանք Ջոխազի ջրամբարը գտնվում Հայաստանի տարածքում։ Ջոխազի ջրամբարը եղել է Հայաստանի ոսկե բալանսում։ Հիմա Ջոխազի ջրամբարը կա կող ադրբեջանական գյուղերն ու հուլի մի բան էլ առաջ է տալիս։ Ավելին ինքը հիմա քարտեզ է տպել, Ալեն Սիմոնյանը ցույց է տալիս այդ քարտեզը, որտեղ Ջոխազի ջրամբարը գտնվում է Ադրբեջանի տարածքում։ Նույնիսկ Սրիկա Գուգլը, որը Հայաստանի Հանրապետության ճշտամին է, մինչև հիմա մինչև Ջոխազի ջրամբար գնացեք բացեք Գուգլը, դժվար է, սաղ Գուգլ է կանոն, Maps է կանոն, բացեք տեսեք, որ Հայաստանի տարածքը դուրս է գալի Ջոխազի ջրամբար։ Դժվար է ժողովուրդ, իսկապես դժվար է ցես։ Ոնց է կարողանում մի հատ մարդ ձեզ փրաստել սաղիդ։ Ինչի՞ չեք մի հատ բացում Google-անում, Google Maps-ը բացում նայում։ Անկամ այսօր Google-ը, որը միշտ Ադրբեջանի ասածն արել, անկամ այսօր հլեի պային վաղը կարող է փոխի։ Մենք ելք ունենք դեպի Ջոխազի ջրամբար։ Այսինքն մենք Ադրբեջանի ստանալիք ունենք, ո՞ս է տալիք այդ հատվածում։ Ինչի՞ այդ հատվածի սկսվում, որպեսզի մեզ փակեն գազն ու երկգծային բանը, մեր բեռների 75%-ը ստանում են գրացական երկաթգծով։ Եթե ոսկեպարը տալիս է,
Այսինքն ավելի ճիշտ ասած, իսկ հասկանանք, ես էլ չեք հասկացել։ Ոսկեպար գյուղը մնում է իր տեղը։ Ոսկեպարի դեմը մի հատ գյուղ կա, որը անվանում են Վերին Ասկեպարա։ Դա են տալի, մեկ էլ հետևը են, որ Կիրանցով շրջանցում հետում ենք, այդտեղ լրիվ տալիս են, տեղի վրա եղել է ներքին ոսկեպար գյուղ, այդտեղ գյուղ չի եղել։ Այդ բանը, որ տալիս է, սարի կատարին իրանք հելնում են, նստում են բանի, լորվա մարզի վրա, ու նստում են երկաթ գծի վրա։ Չեք հասկացել, բարձակրությունն եք, չէ՞։ Չէ, մի րոպե, ինձ հետաքրքիր է, ով ունի բարձակրություն, ինձ ասեք։ Ով է լսել Google Maps-ի մասին, ով է լսել։ Ձեր բարձրացրեք, ընդրուք ձեր բարձրացրեք։ Բաղջիկ ջան, գնա բաց մի հատ, տես ինչ ա կատարվում։ Հասկանում եմ, ես ձեզ էլ բացատրում եմ, ասում եմ, գնա մի հատ Google Maps-ը բացի։ Այս ջահելներին թողես սաղորը հեռախոսով բան անում, դժվար չի սխմել Google Maps-ը։ Գնացեք տեսեք Google Maps-ում նույնիսկ, որը մեզի դեմ է, Ադրբեջանի անգովարված, ներքին ոսկեպար գյուղ կա։ Մի խոսք, ասենք այդ Google Maps-ով էլ տալիս ենք, որը սխալ է։ Մետիշ գյուղեր են հայտնի, իհայտկեր, որ ինքը տալիս է, գնացեք գտեք այդ գյուղերը։ Այո։ Եվ դրա դեմ պետք է որ դատախազությունը գործողություններ ունի, մի բան որ չի անում։ Ես ես հավատացնում եմ, բոլորը կնստեն, բոլ չինելու իրա պլանը, բոլորը կնստեն։ Ո՞վ է նստացնելու։ Մենք, ո՞վ, դուք, դու որ վաղ աչքդ կբացվի ու կասեք, արես Բագրատյանը էլի ճիշտ էր ասում։ Իսկ հիմա ասում եմ, ես մի անգամ եկեք ես գլխից ընձի լսեք։ Կոչերով չի հեռացար, նիտիկներով չի հեռացար, ինչ ենք անելու։ Հələ մի 100,000 հոգի հավաքեք, տես ոչ չի հեռանում։ 50,000 հոգի հավաքեք, տես ոչ չի հեռանում։ Ինքը անտատ ասում է ժողովի ցավը տանեմ, ես ժողովրդով եմ եկել, ժողովուրդը ուրեմն կարա իշխանը փոխություն անի։ Ինչ։ Ինչո՞ւ ժողովուրդը չի հավաքում։ Ես թքած ունեմ։ Ես թքած ունեմ ժողովրդին չի հավաքում, որովհետև ժողովուրդը առաջին ինքը վախացնում է, շանտաժ անում ժողովրդին։ Ինքը այնպես քաղաքական գործիչները, որ իրան օժանդակում են, ոչ ԿՊ-ից, ԿՊ-ն բնականաբար ամբողջությամբ ահաբեկում են ժողովրդին պատերազմով, ասում են տարածքներ պիտանք, որ պատերազմ չլինի, ընդվորում բնիկ հայկական տարածքներ, որը որևէ քարտեզով երբեք չի եղել, որովհետև ինքը վիճիշտի Ալիևին խոսք է տվել, 4+4 ընդհանրապես չի եղել, որևէ քարտեզով, ադրբեջանական անգամ։ Եվ երկրորդը ժողովուրդը մտածում է, ծառայ դեպքում չեք տեսել այն օր ինտերնետում մի լկտի մեկին տեսա, ասում է դելա որ չլինի, ասում է ճիշտ չի տալը, դե որ շատ տվես, մենք էլ արդեն պատրաստվում ենք որ գնանք արտասահմանում բռնենք։ Չեք ուզում ես հայրենիքը։ Երևանը թուրքերն ավելի շատ են սիրում, քան թե երևանցիների։ Նման ձևի երևանցիների վրա, ովքեր այդպես են մտածում, թքած ունեմ ես։ Թքած ունեմ։ Արժանի չեն իրանք ես քաղաքում ապրել։ Ես էլ բացատրում եմ, ի՞նչ, ելքը գալ ստեղնա, եկեք ստեղելը, մի հատ ընդվզում ցույց տվեք, ես շնորհակալ եմ, էլի մարդիկ կան, եկել են, բայց եկեք ընդվզեք, շատ կներեք, ձեզանից ամեն ապահովածը ես եմ եկեք կանգնել, ես եմ կարողանում փող աշխատել, համենայնպես ապրել, ես եմ այդ նույն արևմուտքում դասախոսություններ կարդում, ոչ թե Փաշինյանը, ձեռը կարել ձեզ։ Գիտեք ինչա, խնդրելու եմ նեինիմ անեմ, սիրելի ժողովուրդ, չէ, բարի եղեք, եկեք, կգաք, ես գիտեմ, որ կգաք, բայց ուշ ալնելու։ Շնորհակալ եմ։